Բարև ձեզ հարգելի բարեկամներ, առցանց առավոտի եթերում դեմ առ դեմ հաղորդաշարն է։ Մենք այսօր խոսելու ենք այն մասին, թե քառօրյա պատերազմից հետո ինչ է կատարվում Ղարաբաղում, ինչ իրադարձություններ են եղել այս օրերի ընթացքում եւ մեր հյուրերն են իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, բարև ձեզ պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար եւ մյուս հյուրը պետք է լինի Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության անդամ, վաստակավոր երգչուհի Շուշան Պետրոսյանը, որը մի քիչ ուշանում է եւ հավանաբար մեզ կմիանա հաղորդման ընթացքում։ Պարոն Հարությունյան, առաջին հարցը, որ ուզում եմ ձեզ ուղղել, այս վերջին իրադարձությունների հետ է կապված։ Տեսեք, Արցախը անկախ երկիր է, ժողովրդավար երկիր է։ Շատ լավ կլիներ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական ուժերը հանգիստ նստեն իրենց տեղ, իրենց քիթը չխոթեն Արցախի գործերի մեջ։ Ղարաբաղը թողեք ղարաբաղցիներին, մի փորձեք քիթներդ խոթել ինքնուրույն, կայացած եւ ժողովրդավար պետության մեջ։ Ահա այսպիսի կոչեր են այս օրերին հնչել իշխանության ներկայացուցիչների կողմից ու հակառակ հարցադրումները կան, որ երբ մեր զինվորն է պահում Ղարաբաղի սահմանները, երբ որ Ղարաբաղից պաշտոնյաներ են բերում այստեղ իշխանության գլուխ, այդ ժամանակ ինչու չեն ասում, բայ քիթներս մի խոթեք, քիթներդ մի խոթեք Ղարաբաղի գործերի մեջ։ Ու ընդհանրապես մեր ու ձերը ո՞րն է, ինչու են այսպես տարանջատում նորից սկսել դնել Ղարաբաղցի, հայաստանցի, հատկապես Հայկ Խանոմյանի ազգային ժողովի պատգամավոր Ղարաբաղի իր այդ միջադեպից հետո։ Երկու հայկական պետությունների մասին է խոսքը, երկու տարբեր պետությունների, բայց դրանք հայկական պետություններ են եւ երկուսն էլ մեզ համար հավասարաչափ սիրելի եւ հավասարաչափ կարեւոր են։ Եվ շատ բնական է, որ հայերը Հայաստանում, ղարաբաղցիները Ղարաբաղում մտահոգված պետք է լինեն Ղարաբաղի կերպով եւ լինելիությամբ եւ ղարաբաղցիները Ղարաբաղում պետք է նույնքան մտահոգված լինեն Հայաստանի կերպով եւ լինելիությամբ։ Եվ իրավունք ունի ցանկացած մեկը, ցանկացած հայ, Հայաստանի ցանկացած քաղաքացի, ոչ թե հայ կներեք, Հայաստանի ցանկացած քաղաքացի իրավունք ունի Ղարաբաղում ընթացող գործընթացներին եւ միջամտել եւ այդ մասին կարծիք հայտնել եւ որ ամենակարևորն է, այո, մասնակցել։ Ինչպես եւ ղարաբաղցիները Հայաստանի հետ կապված։ Էլ չեմ ասում, որ ընդհանրապես մարդը ապրում է աշխարհում եւ աշխարհում տեղ ունեցող ցանկացած երևույթի մասին կարող է արտահայտվել, նույնիսկ Բրազիլիայում տեղ ունեցած երևույթների մասին կարող է արտահայտվել եւ իր կարծիք հայտնել եւ անգրագիտությունը ու նույնիսկ չգիտեմ ինչից դրդված են մարդիկ կոչանում մարդկանց լռել, չտեսնելու տալ, չմիջամտել, չխոսել այն երևույթների մասին, որ երևույթները որ տեղի են ունենում եւ որոնք որ մտահոգում են մեզ։ Ասում են Ղարաբաղը թողեք ղարաբաղցիներին։ Ինչ է նշանակում Ղարաբաղը թողեք Ղարաբաղ։ Ղարաբաղցիները նույնպես մենք ենք հայկական պետությունը եւ նույնպես մենք ենք։ Ինչ է նշանակում։ Հիմա ինչ վայքնել թողնենք վայքեցիներին։ Ինչի մասին է խոսքը։ Դա ես արդեն ասացի, դա անգրագիտություն է։ Պարոն Հարությունյան, ժամանակ առ ժամանակ այդ Ղարաբաղցի, հայաստանցի տարանջատումը գլուխ է բարձրացնում։ Այս օրերին էլ սկսեց գլուխ բարձրացնել եւ ընդհանրապես քառօրյա պատերազմից հետո, երբ որ զոհերի ցուցակը հրապարակվեց, նորից սկսեցին աղմուկ բարձրանալ, որ զոհերի մեծ մասը Հայաստանից են, դա նույնպես որոշակի խնդիրներ ստեղծեց եւ Հայկ Խանոմյանի այդ միջադեպի հետ կապված ես կարդացել եմ մի Ղարաբաղցի օկտատիրոջ գրառումը, որ ձեր հայաստանցիներին պահեք ձեզ։ Այդ տարանջատումը ժամանակ առ ժամանակ գլուխ է բարձրացնում։ Ինչի՞ց է դա։ Ես չգիտեմ, թե դա ինչից է, դա հայրենիքի մասին ունեցած թյուր պատկերացումից պետք է որ լինի։ Նրանք չեն պատկերացնում ինչ է նշանակում հայրենիք եւ որն է մեր հայրենիքը։ Չգիտեմ։ Նրանք իրենց հայրենիքը համարում են իրենց բակը, գուցե թե։ Եթե իրենց բակը Ղարաբաղն է, ուրեմն սա իմ հայրենիքն է։ Բայց ընդհանրապես հայաստանցու համար, ոչ թե հայի համար, այլ հայաստանցու համար հայրենիքը դա այս փոքր հողակտորն է Հայաստանը եւ Ղարաբաղը բնականաբար միասին եւ այդ հայրենիքի հոգսով պետք է մտահոգվի ցանկացած Հայաստանի ցանկացած քաղաքացի անկախ ազգային պատկանելությունից, անկախ ցակումնաբանությունից եւ անկախ թե որ շրջանում է ծնվել։ Լավագույն տարբերակը Հայաստանի եւ երկու հանրապետությունների ապագան լավագույն լինելու է այն, երբ որ նրա յուրաքանչյուր քաղաքացի մտահոգ է լինելու եւ այս կտորով եւ այն կտորով։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք այդ տեղական նացիոնալիզմով համեմված ինչ որ քյոխվայական, ինչ որ կալվածատիրական պատկերացումներ հայրենիքի մասին։ Հիմա եւ Հայաստանում եւ ցավոք սրտի վերջին դեպքերը ցույց տվեցին նաեւ Արցախում հենց այդ կալվածատիրոջ պատկերացումներով են փորձում ապրել։
Եթե ես իշխանավոր եմ, ապա ես կալվածատերն եմ եւ ես պետք է թելադրեմ խաղի կանոնները եւ ուրիշ խաղի կանոն բացի իմ թելադրած խաղի կանոնից լինել չի կարող, խոսքը չի գնում եւ օրենքի մասին եւ սահմանադրության մասին։ Եթե դուք իմ դեմ եք, ապա դուք չպետք է ապրելու իրավունք ունենաք գոնե այս երկրում, պետք է թողնեք եւ հեռանաք։ Եթե դուք իմ դեմ եք, ապա եւ ապրում եք այս երկրում, ապա դուք նորմալ մարդավայել ապրելու հնարավորություն չպետք է ունենաք, աշխատանք չպետք է ունենաք, ոչինչ չպետք է ունենաք, եւ եթե դուք իմ դեմ եք, ապա դուք կարող եք նույնիսկ ծեծվել։ Ղարաբաղում մտնոլորտ եւ Հայաստանում դա շատ տարածված էր, շատ արմատավորված է այսօր։ Եվ Հայկի դեպքը նույն ռեժիմն է ասում են գործում եւ Ղարաբաղում եւ ցույց որ այո, այդ նույն ռեժիմը գործում է նաեւ Ղարաբաղում, Խանոմյանի մասին է խոսքը, որ իրենց ընդդիմադիրին կարող են տանել, ծեծել եւ անթակույց։ Բայց արդեն կան ձերբակալվածներ։ Դա ոչինչ չի նշանակում։ Կարող են լինել սովորական քաղաքացիներ են, ինչպես հասկացա։ Դեպքը ինքնին այնքան չչացող է եւ այնքան վիրավորական, որ եթե նույնիսկ մի քանի օր հետո որոշել են 1-ին 2-ին կալանավորել, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Պետք է նման բան ընդհանրապես չլինի, դա պետք է բացառվի։ Բայց պարզվում է, որ Ադրբեջանում, պարզվում է, որ Հայաստանում, պարզվում է արդեն, որ Ղարաբաղում նման դեպքերը լինում են առօրյա։ Հետո 1-ին 2-ին ձերբակալում են, ապացուցում են կամ չեն ապացուցում, ասենք, ինչ որ սիմվոլիկ պատիժներ են տալիս կամ չեն տալիս։ Եթե նույնիսկ նրանց բոլորին ձերբակալեն եւ բոլորին 15 տարով դատապարտեն, դա ոչինչ չի փոխում։ Դեպքը արդեն տեղի ունեցել։ Արդեն այն ինչ որ չպետք է լիներ, եղել է։ Աշխարհազորայիններ են այդ ձերբակալվածները եւ որքան էլ Դավիթ Բաբայանը իր հայտարարությունում փորձեց անձնական դաշտ տեղավորել, որ սա քաղաքական որևէ խնդիր իր մեջ չի պարունակում, ամեն դեպքում հենց միայն այն, որ Հայկ Խանոմյանին բռնի ուժով ինչ որ տեսանյութ են նկարահանել, չէ, ստորագրել են տվել, որ Սամվել Բաբայանը իրեն փող է տվել այդ հանրահավաքը, սա արդեն քաղաքական դաշտ չի տանում այդ խնդիրը։ Չէ, ինքնին դեպքը քաղաքական է, եթե պայմանավորված է քաղաքական գործիչի առևանգմամբ եւ բռնությամբ նրա նկատմամբ, իսկ ինչ վերաբերում է Բաբայանին, Բաբայանը փաստորեն խոսում է, այդ մասին արդեն առիթ ունեցել եմ այլ մամուլի միջոցների ասել, Բաբայանը խոսում էր ոչ թե որպես մամուլի խոսնակ, այլ որպես մարդ, որը չի սիրում Հայկ Խանոմյանին եւ շատ գոհ եւ շատ ուրախ է, որ նրանց ծեծել են։ Նա ընդհանրապես Այսինքն անձնական խնդիրներ ուներ Հայկ Խանոմյանը։ Դատելով նրա խոսքից, իսկ ես նրա խոսքը կարդացել եմ ամբողջությամբ, դատելով նրա խոսքից նա անձնական խնդիրներ ուներ Հայկ Խանոմյանի հետ, նրան կամ չի սիրում ինչ պատճառներով, գուցե արդարացված պատճառներով, չգիտեմ, եւ շատ ուրախ էր, որ նրանց ծեծել են։ Դա բարձրաստիճան պաշտոնյայի, պետական պաշտոնյայի խոսք չէր։ Ինքը մի առիթով Սամվել Բաբայանի հետ կապված ասել է, որ ես անձնական ոչ մեկի հետ ոչ մի խնդիր չունեմ, բայց եթե քաղաքական հայտ ես ներկայացնում, մնա քաղաքական այդ դաշտում եւ այլն, դրանից չգիտեմ, ամենայն դեպս բացառում է։ Գիտեք, քանի որ այս ամեն ինչը կապված է նաեւ Սամվել Բաբայանի, չնայած այդ ամեն ինչը կար։ Այո, ես ուզում եմ այդ մասին էլ խոսել։ Ինչ է փոխել Սամվել Բաբայանի այցը, հա, Ղարաբաղում մթնոլորտ է փոխվել, ասում եմ, քաղաքական դաշտը դեֆորմացիայի է ենթարկվել Արցախում եւ ոչ միայն։ Այն ինչ որ տեղի ունենում այսօր Ղարաբաղում, այդ ամեն ինչը կար, արկա էր։ Ուղղակի այդ ամեն ինչը պետք է մի առիթ, որպեսզի դա ցույց դրվեր։ Առիթը Սամվել Բաբայանն էր։ Սամվել Բաբայանը ես արդեն Ղարաբաղի լինելույթյան մեջ, Ղարաբաղի ճակատագրում, Ղարաբաղի գոյության համար պայքարած ամենավերջին մարդը չի։ Նա բավականին մեծ ներդրում ունի Ղարաբաղի պատմության մեջ, նա Ղարաբաղի հայտարարմանը եւ կայացմանը լուրջ մասնակցություն ունի, ամենաակտիվ դերակատարներից մեկն է եղել, եւ եթե նա գալիս է Հայաստան եւ Ղարաբաղ ու ասում է ես որպես նախկին պաշտոնյա ասելիք ունեմ, լավագույն տարբերակը կլիներ, որ Հայաստանի իշխանությունները, Ղարաբաղի իշխանությունները ընդունեին նրան, լսեին նրան եւ ասեին, գիտես, պարոն Բաբայան, դու թյուր կարծիք ունես, այն ինչ որ դու առաջարկում ես, մենք 10 տարի առաջ արդեն արել ենք։ Այդ իշխանությունները ասում են, իրենք էլ են ասում, ես պիտի գար նստել զրուցել։ Կամ ասեին, չէ, չենք արել, շնորհակալություն խորհուրդների համար, կանենք։ Եվ դրանով Սամվել Բաբայանի թեման կփակվեր։ Բայց Սամվել Բաբայանը հրապարակային հարցազրույցով է ամեն ասել, չէ՞, հրապարակային առաջարկեց իր ծառայությունները։ Գար, նստեր, ասելիք ուներ, ասեր, սա։ Հրապարակային առաջարկեց իր ծառայությունները եւ գնա եւ չեղավ այդ հրավեր հանդիպումը։ Եթե այդ հրավեր հանդիպումը տեղի ունենար, թեկուզ որևէ սրճարանում,
չէր լինի քաղաքականացված այս շոուն։ Սա ընդհանրապես ես դիտարկում եմ որպես շոու, եւ այս շոուն առիթ հանդիսացավ Սամվել Բաբայանի շուրջ սարքված այս աղմուկը այս շոուն առիթ հանդիսացավ, որ Ղարաբաղում ի ցույց դրվի այն իրական իրավիճակը, որ իրավիճակը որ կա, որ կարելի է ընդդիմադիր կարող են ընդդիմադիր падգամավորին տանել եւ ծեծել, այնել այս կարգի ծեծի ենթարկել, ոչ թե ասենք կամ Ժիրայր Սեֆիլյանի եւ ընկերների հետ տեղի ունեցած դեպքը ոնց որ թե առաջինն էր եւ դիտարկվեց որպես թյուրիմացություն, որ դա չպետք է լիներ, որ մեզ սազական չի, որ Արցախում դա հնարավոր չպետք է լիներ, պետք է դա բացառվեր, բայց Հայկ Խանոմյանի հետ կատարված դեպքը ցույց տվեց, որ բոլորովին դա չպետք է բացառվեր, որ դա իրենց կենսակերպն է, որ դա իրենց ապրելակերպն է, որ նրանք այդպես են պատկերացնում իրենց հարցերը լուծելու ձևը, այդպես են պատկերացնում, եւ որ պետության եւ պետականության մասին իրենց պատկերացումը դա է։ Պարոն Հարությունյան, բայց Սամվել Բաբայանն այսպես սուսուփուշ չեկավ եւ գնաց Ղարաբաղ, ինչպես իր հարցազրույցում ասում էր, չէ, ես եկել եմ Ղարաբաղի համար եւ դրանից է առաջացել, չէ, շուրջ այդ աղմուկը, իր գալուց հետո անմիջապես հարցազրույցը եւ այդ մեծ քարորյա պատերազմի վերլուծությունը, այս ամենը եւ արդյունքում Գալուստ Սահակյանը եւ ոչ միայն նա ասում են, նա եկել է պաշտոն ստանալու համար, ճիշտ է, եղել է ծառայությունները մատուցել բանակին, բայց նստել է, որից հետո գնացել է Մոսկվա, հիմա եկել է պաշտոն է ուզում, այսպես են փորձում ներկայացնել։ Չէ, կարող են ցանկացած կերպ փորձել ներկայացնել եւ կարող է եւ իրենք ճիշտ են, ես ոչինչ ասել չեմ կարող։ Ես ոչ Սամվել Բաբայանին փորձում եմ արդարացնել, պաշտպանել, ոչ ես մտածում եմ, որ ցանկացած նախկին պաշտոնյա ամբողջ աշխարհում ընդունված է, տարբեր ծայրահեղ իրավիճակներում իրենց ծառայությունը իշխանություններին միշտ առաջարկում են։ Ասենք Ամերիկայի նախին նախագահներն են հանդիպում գործող նախագահի հետ, ես չգիտեմ։ Հայաստանում այդ դա գոյություն չունի։ Հայաստանում ընդհակառակը նախկին պաշտոնյաները դառնում են թշնամիներ։ Կամ հայտնվում են բանտում, կամ սկսում են հալածվել։ Երեկվա իրենց ընկերը, որոնց հետ միասին ծանրությունն են կրել պատերազմի, երեկվա իրենց ընկերը, որոնց հետ միասին կաշառք են վերցրել եւ բաժանել, երեկվա իրենց ընկերը, որոնց հետ միասին ընդդիմադիրներին բանտ են նստեցրել կամ ծեծել են, հանկարծ հայտնվում է թշնամու կարգավիճակում։ Հակառակ դաշտում։ Այո, հակառակ դաշտում եւ թշնամու կարգավիճակում։ Ուրեմն կարելի է նրան էլ բանտ նստացնել, նրանից էլ կաշառք վերցնել, նրան էլ փորձել գնել եւ առնել։ Այդ հարաբերությունները որպեսզի չլինեն, պետք է որ հենց իշխանությունն է պարտավոր։ Ասում ենք Սամվել Բաբայանը եկավ եւ սկսեց միտինգներ անել կամ եկավ եւ սկսեց հարցազրույցներ տալ։ Հա, բայց իշխանության դերը որը պետք է լիներ։ Պետք է ասել Սամվել Բաբայան միտինգ անելու փոխարեն արի հանդիպենք եւ առաջարկությունները տարա։ Եվ կփակվեր Սամվել Բաբայան թեման։ Ես ոչ թե փորձում եմ Սամվել Բաբայանին արդարացնել կամ այլ փորձում եմ ասել, որ իշխանությունները շարեցին այն քայլը, որ քայլով որ կփակեին այս շոուն, որ սա շոու չէր լինի, այլ կդառնար առօրյա գործընթաց, որից հետո Սամվել Բաբայանը կամ կգնար տուն, կամ կգնար Մոսկվա, կամ ասենք, ես չգիտեմ, մեկ ուրիշ գործով կգա։ Պարոն Հասյան, բայց Սամվել Բաբայանի հետևում իրենք այլ մարդու կարող են տեսնել, թե չեն կարող։ Կարող են տեսնել, ես եւ այստեղ չի հենց իշխանության հետ։ Կարող են, բոլորս կարող ենք տեսնել, ինչ-որ մեկին դա մեր ներքին համոզմունքը կարող է լինել, բայց դա չի կարող դառնալ որևէ փաստ չլինելու պարագայում այդ մասին խոսելը կդառնա անիմաստ։ Հիմա ես չեմ կարող այդ մասին խոսել հրապարակավ, որովհետեւ ես բազմաթիվ կասկածներ կարող եմ ունենալ, բայց ես չեմ կարող ասել, որ դա այդպես է։ Պարոն Հասյան, տեսեք, մեզ սովորական մահկանացուներիս ու առավել հայերիս համար միակ սփոփանքը անկորուստ առավոտն է, հաղթելու ենք, ձեր հերն եմ անիծել։ Շուշան Պետրոսյանը, մեր մյուս հյուրը, որը պիտի լիներ, մի քանի օր առաջ այսպիսի գրառում էր արել Facebook-յան իր էջում։ Մի կողմից նման կոչերը դուր են գալիս որոշ հատվածների հասարակության, դուխ են տալիս, բայց մյուս կողմից կան տեսակետներ, որ չպետք է հակառակորդին այսպես թերագնահատել, ասել, որ գնալու ենք, Բաքուն գրավելու ենք, ջարդելու ենք եւ այլն։ Օրինակ Սամվել Բաբայանը նույնիսկ ամոթանք տվեց իր հարցազրույցում այդ կոչեր անողներին, ասելով, որ մարդիկ մեզ լսում են, մեր վրա ծիծաղում են, հակառակորդը երբ ուժերը տեղայնացնում են Նախիջևանում, խփելու է Երևանին, Երևանից Նախիջևան 42 կիլոմետր է, մենք պատրաստ ենք պաշտպանել հրթիռակոծությունից մեր քաղաքը, մեր ժողովուրդը։ Հո նրանով չի որ գնանք Բաքու թեյ խմելու, կարակ գնանք Բաքու, բայց վախում եմ, իրանք ավելի շուտ հասնեն Երևան թեյ խմելու։ Ինչ են տալիս այս կոչերը մեզ ընդհանրապես։ Ընդհանրապես սոցիալական կայքերում, մամուլի էջերում շատ հաճախ են հանդիպում այդ պաթետիկ հայրենասիրական, ասենք, գերհայրենասիրական կոչերը, որ մենք հաղթելու ենք, մենք սա ենք արել։ Բայց մարդիկ հիմնականում ովքեր գրում են հաղթելու մասին, բոլորս էլ ուզում ենք, որ մենք հաղթենք։
Բայց նրանք ովքեր որ գրում են հաղթելու մասին, նրանք չեն պատկերացնում, թե ինչ գին ունի այդ հաղթանակը, ինչ գին կարելի է վճարել այդ հաղթանակի համար եւ արդյոք դա կդառնա հաղթանակ եւ արդյոք այդ հաղթանակը արժի այդ գինը, թե ոչ։ Եվ երկրորդը հաղթանակի համար որպես կանոն վճարում են ոչ թե նրանք ովքեր որ գրում են կամ կոչ են անում, այլ վճարում են բոլորովին այլ մարդիկ։ Բայց եթե չեմ սխալվում, մեր հյուրը ոնց որ դեպորացնում։ Այո, մեր հյուրը եկել է, ես ներողություն եմ խնդրում, մենք ընդհատենք առայժմ մեր հաղորդումը, կշարունակենք մի քանի րոպեից մեր մյուս հյուրի հետ։ Հարգելի բարեկամներ, մենք նորից միացանք, մեր երկրորդ հյուրը Շուշան Պետրոսյանը, Հանրապետական խմբակցության падգամավոր, վաստակավոր երգչուհի, միացել է մեզ։ Շուշան, մենք խոսում էինք այն մասին, որ թե ինչ իրադարձություններ են կատարվել Ղարաբաղում քառօրյա պատերազմից հետո հատկապես եւ մենք պարոն Հարությունյանի հետ խոսեցինք այն մասին, որ հնչում են իշխանության ներկայացուցիչների կողմից կոչեր, որ քիթներդ մի խոթեք Ղարաբաղի գործերի մեջ, Ղարաբաղը ինքնավար ժողովրդավար պետություն է, մի խառնվեք, Ղարաբաղը թողեք ղարաբաղցիներին եւ այլն, այս ամենի հետ կապված ձեր տեսակետը եւ հակառակ կարծիքն էլ է հնչում, որ երբ որ մենք զինվոր ենք ուղարկում Ղարաբաղ կամ Ղարաբաղից որոշ պաշտոնյաներ են գալիս այստեղ իշխանության գլուխ, այդ տարանջատումը չի մտնում, որ հայաստանցի ղարաբաղցի։ Հասկանում այս թեման, ճիշտն ասած։ Ինձ համար իմ հերոսը, հերոսներից մեկը Լեոնիդ Ասկալյանն է, որը կարծեմ շատ հակիրճ եւ բարձ ասել է, սա Հայաստան է ու վերջ։ Ինչի մասին է խոսքը։ Չեմ հասկանում, թեման չեմ հասկանում, ամսի 5-ից այնտեղ եմ եղել ապրիլի։ Այդ մթնոլորտը այնտեղ չկա։ Ես որովհետեւ վերջերս կարդացել եմ Արցախցի որոշ օկտատերերի գրառումներ ձեր հայաստանցիների պահելձես, որոնք շատ տհաճ են անկեղծ ասած, բայց այնտեղ Ղարաբաղում այստեղից էլ են երևանցիները, գյումրեցիների մասին, լոռեցիները, դավոշցիները, այսինքն դա միշտ կա մեր մոտ։ Ազատվենք դրանից, այսինքն դա պետք չի կենտրոնանալ, դա մեր ազգային հատկանիշներից մեկն է, մենք միշտ կեսակենտրոն ենք, մենք կարևորում ենք քաղաքական նացիոնալիզմ։ Այսինքն դա պետք չի, դրա վրա պետք չի երբեք դնել որևէ ստվեր, այսինքն դա գունավորել պետք չի, նա պետք է անցնել դրա վրայով։ Իհարկե, ամեն տեղ էլ կան ոչ իմաստուն մարդիկ, ոչ իմաստուն մտքեր, եւ կա իհարկե կարծիք, որը եթե իմ երկրի շահերից չի բխում, եթե դա դեմ է իմ երկրի շահերին, իսկ իմ երկրի շահը ինձ համար իմ սահմանի խաղաղությունն է։ Առաջին հերթին ես որևէ աղերս չունեմ շփվելու այդ թեմայի հետ։ Մենք խոսեցինք Ղարաբաղում մթնոլորտի մասին, հատկապես Սամվել Բաբայանի այցից հետո քաղաքական դաշտի փոփոխություններին, որ նույն ռեժիմն է Հայաստանում, Հայկ Խանոմյանի ծեծի մասին, այս ամենի մասին ձեր դիտարկումները։ Գիտեք, նախ մի դիտարկում քառօրյա չի այդ պատերազմը։ Ես 4 տարի աշխատում եմ Մարտակերտում եւ պատերազմը ոչ մի օր չի դադարել։ Պարզապես այն մուխաները, որոնք պայթում էին ամեն օր, դարձան ավելի ինտենսիվ, փոխվեց զինատեսակային առումով, որ ավելի ակտիվացավ, ավելի ճոխացավ եւ օգտագործվեցին այն տեսակները, որոնք որ արգելված են օգտագործվել։ Այսինքն, եթե դա Բայց պատերազմ է, թե չէ, որովհետեւ դա էլ են կասկածի տակ դնում, ասում են, ինչ պատերազմ, դիվերսիա է եղել սովորական, Սամվել Բաբայանն էր ասում։ Պատերազմ է։ Տարօրինակ է, որ Արցախյան հակամարտության առաջին փուլը անցած Սամվել Բաբայանը, որին որ շատ շատեր ընդունում են որպես լավ մարտիկ, նման բան կարող է ասել, իհարկե պատերազմ էր։ Այո, պատերազմ էր։ Չեք կիսում այդ գնահատականները, որ դա պատերազմ չէ, իհարկե ոչ։ Պարզապես ավելի, ասում պատերազմը մեծ հաշվով չէր ավարտվել, բայց սա պատերազմը էլ ոնց է լինում։ Երբ այդքան ծանր զինտեխնիկա բանեք։ Նա զինատեխնիկան չէ, այդքան զոհեր։ Զոհը։ Մի 100-ից ավել զոհեր, ադրբեջանցիները այդքան զոհեր տվեցին, մենք այդքան զոհեր տվեցինք։ Սամվել Բաբայանը ոնց է ներկայացնում, ասում է անակնկալ է եղել, դա անգամ ադրբեջանցիների համար է շատ հնարավոր չէ դա։ Հիմա իր կարծիքն է։ Անակնկալ է։ Եվ բոլոր կարծիքները չի, որ մենք պետք է մեկնաբանենք։ Հացի այդ անակնկալը եւ պատերազմ չլիներ իրար հետ որևէ, այսինքն կարող է լինել անակնկալ եւ պատերազմ։ Առասարակ պատերազմներն են անակնկալ։ Քանի որ պատերազմը չի ավարտվել, իրար ճիշտ է, համաձայն եմ 90 թվականից 89 թվականից սկսած պատերազմը մինչև այսօր չի ավարտվել եւ այդ պարագայում եթե հարցը խնդիրը բառը քննարկվում է արդեն անակնկալ հարցակում, նշանակում է որ մենք շատ ավելի վատ վիճակում ենք, քան մենք պատկերացնում ենք, որովհետեւ չէր կարող լինել այս իրավիճակում անակնկալ հարցակում։ Եթե եղել է անակնկալ գծերը պետք է չեզոքացնեին պատերազմի զինվորական չեմ։ Դա Սամվել Բաբայանին կհարցնեմ։
Բայց եթե եղել է իրոք անակնկալ, եթե այդ բառը իրոք ճիշտ տեղին օգտագործվում է, նշանակում է բոլորը պետք է կանգնեն պատասխանատվության առաջ, որովհետև պատերազմը ընթանում է արդեն 20 տարուց ավել Հայաստանում եւ հանկարծ թշնամին անակնկալ հարձակվեց։ Շուշան, ես քիչ առաջ կարդացի ձեր Facebook-յան գրառումներից մեկը մի քանի օր առաջ է կարել, մեզ սովորական մահկանացուներից առավել հայերս համար մեր սփոփանքը, միակ սփոփանքը անկորուստ առավոտն է, հաղթելու ենք ձեր հեր նեմանից եւ այլն։ Այս կոչերը ինչ են տալու մեզ եւ առհասարակ հակառակ տեսակետն է, ինչ որ հակառակորդին պետք չի գերագնահատել։ Իսկ ով է ասում, որ այս տեղերը գրողը գերագնահատում է։ Հա։ Հակառակը թերագնահատում է, այսինքն գերագնահատում է սեփական տեսակը եւ ուժը եւ թերագնահատում է դիմաց։ Հա, բնավ այդպես չի։ Այո, շատ լավ գիտենալով նրանց եւ մեծանալով շատ լավ չմոռանալով տատիկից որևէ խոսքը, պապիկից, ուրեմն նախադասություններից, որ տանը անverջ կրկնվել է, երբեք ընկերություն չանես Թուրքի հետ։ Երբեք բարևիր, որովհետեւ բարևաստուն է, բայց միշտ գրպանումը տունեցիր դագանակդ։ Այսինքն փոխվողը չէ։ Ինչի մասին է խոսքը։ Ոնց կարող է փոխվի, եթե դպրոցում սովորեցնում են մանկապարտեզում ներողություն խաղեր ունեն, գնացիդ կոչվում է, կամ գալավա անուշի գլուխը խաղ է, պես մանկապարտեզում խաղում են երեխաների հետ։ Այսինքն տարբերությունը որն է, երբ որ հանդիպեցինք ՀԽԽ-ի ուրեմն մի թիմի հետ, մի ուրեմն գնացել է մի հրավերի, դա չէ, մի հատ ուրիշ հրավեր էր, որ Ուկրաինայում էի, աղջիկը խոսում է, շատ լավ գիտի, որ ես Հայաստանից եմ, որտեղ ես մինչ այդ բարձրաձայնեցի մի թեմա, խոսում է եւ պատմում է Ադրբեջանի վիճակի մասին երիտասարդները, թե սարսափելի է 86-ից ավելի քաղաքական բանտարկյալներ ունեն այս է, բայց իմ հույսը նրանց երիտասարդությունն է, նոր սերունդն է, ես կմծիծաղեցի, ասեց իդեպ նույնն էլ ձեզ մոտ, ասացի, գիտեք, մենք փայլուն սերունդ ունենք նոր, բայց որևէ իդենտիֆիկացիա չեն կարող ունենալ նրանք, ինչու, ասացի, դուք գիտեք նրանք ինչ են սովորում դպրոցներում, մանկապարտեզներում ինչ խաղեր են անցնում, մեր մոտ նման բան չկա, այսինքն նրանք արդեն պոտենցիալ թշնամություն են դաստիարակում, ի սկզբանե երեխայի մեջ, որը նոր ձևավորվող մարմին է, եթե նա ատելությամբ է մեծանում հայի հանդեպ, ոնց կարող է նոր լավ սերունդ լինի, այսինքն թշնամու են մեծացնում, ասացի տարբերությունը դա է, բնականաբար դուր չեկավ դա նրանց, մենք փառահեղ սերունդ ունենք, ես այդ երեխեքին, որ հաճախ տեսնում եմ, տեսել է ուղղակի մարտ ամսին, ծնողների հետ ծրագիրը որ անում եմ։ Ծնողների եք տանում, զինվորների ծնողներին սահմանագիր։ Այն ծնողներին, որոնք հնարավորություն չեն ունենում գնալու, եւ այնպես ստացվեց, որ ուղղությունը հյուսիսն էր եւ հարավը, հենց հյուսիսը եւ հարավը, Մատաղիս, Տոնաշեն, Թալիշ, Մարտակերտ, Հորաթաղ եւ Ջաբրայիլ, Արալեր, Հադրուտ եւ ես այդ երեխեքին տեսա 15 օրվա մեջ հասունացած, մեծ, նույն երեխեքին, որ հետգետ Բաղդասարյան հասանք Թալիշ ամսի 5-ին, հեքինայից ասեց, դեք ինչ եք անում այստեղ, ասում ոնց, բալա ես, ցավդ տանեմ, չգարես, ոնց, ինչ եք դուք անում այստեղ, իմ տղայի տարեկին, այսինքն տղաս 17 տարեկան է, եկող տարի բանակ է գնում։ Վախենում են թիկունքի համար, իրենք ավելի շատ։ Դուք այստեղ պետք չեք, դուք պիտի այնտեղ լինեք։ Հենց հիմա ով է բերել ես այդ մենք իրար շփտալով։ Գիտեք ինչ է։ Շշմելու ֆենոմենալ բան է, ես չեմ կարող բացատրել դա ինչ է։ Ֆանտաստիկ երեխեք են։ Ես ճիշտ ասած այդ կապակցությամբ, որ թուրքերի որակումների, ադրբեջանցիների որակումների կապակցությամբ համաձայն չեմ, ես կարծում եմ, որ մենք ապրում ենք նրանց հետ ուզենք թե չուզենք մի տարածաշրջանում եւ մենք դատապարտված ենք միասին ապրելու եւ եթե մենք կշարունակենք իրար մեջ տեսնել միայն թշնամիների եւ հավերժական թշնամու նշանակում է մենք դատապարտված ենք հավերժական պատերազմի իսկ ես կուզենայի որ հավերժական պատերազմ չլիներ այլ լիներ ընդհակառակը հավերժական խաղաղություն եւ մենք իրար հետ հաշտ ու համերաշխ աշխարհ ապրեինք Դուք փաստորեն ինձ հետ համաձայն չեք, թե համաձայն ես համաձայն չեմ, որ թուրքը փոխվողը չի այդ մտածելակերպը։ Որտեւ ասենք ես օրինակ մեծ հաճույքով հետևում եմ եւ տեսնում եմ նաեւ շփվում եմ շատ
դրական թուրքերի եմ հանդիպել կյանքում եւ հանդիպում, ասենք Այլիսլիի գիրքն եմ կարդում, ասենք քարե երազները եւ հիացած եմ եւ շատ կուզենայի որ Հայաստանում մեկը նման մի հատ բան գրած լիներ այսօր կարող է կա բայց այսօր է եւ ընդհանրապես ազգերին առանցին ազգերին որակումներ տալ ինչպես չի կարելի ես չեմ ուզում որ մենք վիճենք այս թեմայով բայց ազգերին բան էինք ասում ես օրինակ վերեցի այդ ադրբեջանցիները ինչպես են մեծացնում իրենց սերնդին դե դա իրանց հիվանդությունը կարող է լինի եւ ես չասացի որ մենք ենք այդպես մեծացնում բնավ հա բայց չէ եւ թշնամին իրենք են մեզ անցալում թշնամի մենք այսօր այո թշնամի դեռ մի բան էլ ավելին բայց այսօր երբ որ մենք ունենք այդքան զո մեր գերխնդիրը պետք է լինի կարծում եմ փոխանցել մեր երեխաներին եւ մեր թորներին արդեն նույնիսկ ոչ թե երեխաներին այլ թորներին խաղաղ միջավայր որտեղ նրանք կարարեն եւ կկայանան մենք նրանց ավտոմատ փոխանցելու խնդիր եթե դնենք այսօր մեր առաջ նշանակում է մեր թորը անպայման սպանելու է կամ մեր տարեկից ադրբեջանցու թորանը կամ մեր տարեկից ադրբեջանցի թորը սպանելու է մեր թորանը եւ մենք գերեզմաններից եւ ռազմաճակատներից տուն չեն գա եւ մեր երկչուհիները անընդհատ գնալու են սահման ողջևորելու մեր զինվորին բայց դրա փոխարեն կարող է երկչուհին լինել օպերայում ես դա եմ ուզում եմ ապագա խաղաղ համակեցություն դժվար է հնարավոր է թե չէ չգիտեմ բայց մենք պետք է ճանապարհներ փնտրենք եւ գտնենք Իդեպ Շուշա դուք հարցազրույցներից մեկում այսպեսի ինտրիգային պատասխան եք տվել հարցին թե հնարավոր է տեղափոխվեք Արցախ, ասել եք սպասենք անակնկալների կարող է իսկապես տենց միշտ գնաք Արցախում տեղափոխվեք այնտեղ ապրեք։ Ես գիտեմ ես հիմա որտեղ եմ ապրում ուղղակի։ Այդ մասին, այսինքն դեռ չգիտեմ, բայց գիտեմ որ մի քիչ երկար էստեղ մնում եմ անհանգստություն է սկսվում, այսինքն այնամ տեսնեմ ինչ եղավ այս գործս որ ձեռնարկել եմ ուր է հասել կամ այսպես Հենց ես Բակո Սահակյանի հետ եք հանդիպումներ ունեցել, չէ՞։ Ես զբաղված էի։ Հա, պաշտոնականներ, չէ, ես զբաղված էի։ Բայց հանդիպումներ այնտեղի իշխանության ներկայացուցիչների հետ չեք ունենում, որ գնում եք։ Դե եթե ի պաշտոնային գործընկերները հիշում են, որ ես այնտեղ եմ, կամ եթե տեղյակ եմ, որ ես այնտեղ եմ, հնարավոր է որ լինի, բայց ես հիմնականում եք զբաղված եմ։ Ինչպիսին է մթնոլորտը այնտեղ չեք ասի, օրինակ պարոն Հարությունյանն ասաց, որ նույն ռեժիմն է գործում եւ Հայաստանում եւ Ղարաբաղում։ Ես ռեժիմ բառը չեմ սիրում։ Հայկից ծեցի համատեքստում։ Այո, Հայկ Խանոմյանի ծեցի։ Հա, դե որևէ ծեցին համար անընդունելի է իհարկե, անընդունելի որևէ բռնություն, բայց ռեժիմ բառը ես չեմ սիրում, ճիշտն ասած։ Չեմ սիրում, դա իմ կարծիքն է, չեմ ընդունում այդ բառը, որովհետեւ կան բաներ, որ այդ մարդիկ, որոնք որ ստեղծում են ինտրիգաներ եւ վերջում ստացվում է ինչ որ պետք է չլինի, պիտի հաշվի առնեն երկրի վիճակը, պիտի հաշվի առնեն սահմանի վիճակը։ Սրա մասին է խոսքը։ Այո, այդ դեպքերը, նման դեպքերը, ցավալի դեպքերը, շատ ավելի մեծ հարված են հասնում Ղարաբաղի լինելիությանը, քան Ադրբեջանի։ Եվ այսօր երկուստեք խնդիր եղավ։ Խնդիր եղավ երկուստեք։ Մենք որ փորձում ենք բյուրեղային պահպանել Արցախը, որպեսզի այդ հարցը տարածում չունենա։ Եվ առհասարակ չէ, ոչ թե նման հանրության ուշադրության կենտրոնում նման խնդիրներ չլինի, այսինքն Արցախը մաքրամաքուր իր անկախությունը ձեռք բերի եւ վերջապես միանա իր մայր Հայաստանին, իր մայր երկրին, ավելորդ սա սխալ բան էր, այսինքն սրա այս փորձերը անընդհատ արվում են։ Ես չեմ հասկանում դա։ Սա որ կողմից է ռեժիմը որ կողմից է, եկեք ճշտենք մի հատ։ Սարքում Մարակտելու Արցախյան հարցը, այն որ տղերքը տարապելով, քարին շարելով, ես տեսել եմ, չէ՞ ոնց է աշխատում Արտակ Զաքարյան, ես տեսել եմ ոնց է աշխատում Թևանը Պողոսյան, ես տեսել եմ այդ։ Եվ այս աշխատանքը ջուր գցել։ Նախ Խանոմյանը ինչի արեց այդ բանը, եւ ինչի արեցին նրանք ինչ որ արել են։ Փառք Աստծո, այսօր կարծացի որ պատժվել են։ Բայց չէ, ձերբակալվել են։ Հա, ձերբակալվել են, լավ։ Ինչի էր պետք է ամենից։ Այն էլ այսօր որ շատ հերթով ինչ որ հարցեր են լուծվում, հա։ Թուրքի հետ կապված հարցեր են լուծվում։ Նույն բանն են իրանք էլի։ Բայց ասում եք Խանոմյանը արեց, բայց Խանոմյանը առավանգել են, ծեծել են, ինչ։ Բայց առավանգել են ինչի համար։ Ինչ է բարձրացված չի, չգիտի։ Իրեն ասում է որ թաքուն տվել են ձայնագրություն են տվել անել, որ Սամվել Բաբայանը իրեն փող է տվել, սա արդեն քաղաքական դաշտ է։ Հա, դա ուրեմն շատ վատ է այս պատմությունը, շատ վատ է։ Պիտի չլիներ։ Նախ ոնց կարելի է մարդու վրա ձեռք բարձրացնել, այն էլ պատգամավորի վրա,
Չնայած այդ մի կողմ մարդու վրա ոնց կարելի է ձեռք բարձրացնել։ Եվ մի կողմից ֆլեշմոբաներ եկ Արցախ, մյուս կողմից այսպես միջադեպ ցույց տալ։ Մի խոսքով շատ հեչ ժամանակը չէր, հեչ տեղը չէր, առհասարակ անընդունելի է։ Արցախը միշտ փորձում ենք, եթե ինչ-որ խնդիրներ կան ներքին, մենք ինքներս ենք փորձում աշխատել, լուծել, ինչ-որ բանի պակաս կա, այդ հարցը լուծել, բայց սա չէր կարելի այսպես։ Այս օրերին եթերում հրապարակային հնչում են մեր բաց թողումների հրապարակայնություն, չէ՞, բանակի խնդիրների հետ կապված սպառազինության քանակ են նշում, անգամ գաղտնիքներ, որովհետև մեր ամեն զինվորի հեռավորությունը ինչքան է, նորմատիվներից ինչքան հեռու ենք մենք, այս դրա հետ կապված չէ, ըստ ինչ կարող է։ Այդ կարգի հայտարարություններ անում են մարդիկ, ովքեր որ կամ առնչվում են պաշտպանական համակարգին կամ իրենց թվում է թե առնչվում են պաշտպանական համակարգին։ Ես օրինակ մասնագետ չեմ եւ չգիտեմ քանի կիլոմետրի վրա կամ քանի մետրի վրա պետք է լինեն զինվորները, թեմայով արտահայտվել իհարկե չեմ կարող, բայց կարծում եմ որ յուրաքանչյուր մարդ ով հրապարակային խոսք է ասում, սկսած սոցիալական կայքերից վերջացրած մամուլով, պետք է հասկանա թե այդ խոսքը ինչ արձագանք եւ որտեղ է արձագանք ունենալու եւ օգտագործվելու։ Իհարկե, բայց դա դեռ չի նշանակում, թե մեր բացերի, մեր սխալների, մեր բացթողումների մասին չպետք է խոսենք։ Իհարկե մենք պետք է խոսենք մեր բանակի մասին, որովհետև այդ բանակը մեր բանակն է։ Որովհետև այնտեղ ծառայում են մեր երեխաները։ Եվ եթե ես բանակ պետք է ուղարկեմ իմ որդուն կամ իմ եղբոր որդուն, եւ ես գիտեմ, որ նա գնալու է եւ հայտնվելու է ենթադրենք քրեական միջավայրում, ես մտահոգ եմ։ Եվ բնական է ես պետք է ասեմ, որ չեմ ուզում որ լինի այդ միջավայրը, որովհետև ես տանը չեմ թողել նրան քրեական միջավայր գնալ։ Ինչու պետք է բանակում գնա։ Եթե պետք է այնտեղ ծեծուջարդ լինի, իհարկե ես մտահոգ եմ։ Մի բան է խոսել բանակում տիրող ոչ այո բարքերի մասին, օրենքից դուրս բարքերի մասին, այլ բան է խոսել սպառազինության մասին, որից ես գոնե չեմ կարող խոսել, որ մասնագետ չեմ, իսկ նրանք ովքեր իրենց թվում է թե մասնագետ են, չպետք է նստեն կամերայի առաջ եւ այդ մասին։ Երբ որ խոսում ենք մեր զինվորի ոգին բարձր է, ինչքանով մենք կարող ենք սրանով կերակրել, հա, բանակին, ինչքանով պետք է պաշտպանենք զինվորին եւ իր հակոկապը։ Ալեքսանդր Մատրոսովի եւ Հունան Ավետիսյանի օրինակները դրանք նախ մնացել են 20-րդ դարի առաջի կեսում կամ կեսերում եւ 21-րդ դարում կիրառելի չեն։ Բացարձակապես, որտեղ իշխանությունը դրիվ իշխանությունը կապ չունի, նայ։ Բոլորն են ականատես եմ ասում։ Մեր զինվորի ոգին հաղթեց ադրբեջանական մի ամբողջ գնդի։ Բայց մենք ոգով կարելի է։ Ոգով շատ բան կարելի է անել իհարկե, բայց դա շատ արդարացված չի, ոգով կարելի է գնալ եւ բոլորով զոհվել, բոլորը միասին։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Լեհաստանը պարտվեց Գերմանիային, լեհ սպաները մի շարասյուն կազմած ձիերով հարձակվեցին տանկերի վրա, բայց Լեհաստանը կործանված էր արդեն։ Նրանք ոգի ցույց տվեցին, լեհական ոգին, բայց դա ոչինչ։ Մեկ-երկու անգամ կարող է աշխատել, բայց ոչ հա։ Դա չէ, դա կարող է աշխատել, որպեսզի գեղարվեստական գրքեր գրվեն դրա մասին, ֆիլմեր նկարահանվեն, բայց մենք ունենք հայրենիք, պաշտպանության արժանի եւ ենթակա հայրենիք։ Եվ մենք պետք է դա պաշտպանենք զենքով, մենք պետք է դա պաշտպանենք խելքով, մենք պետք է դա պաշտպանենք սառը դատողությամբ։ Ոգին թողնենք 18-ամյա երիտասարդին, 20-ամյա երիտասարդին, բայց 45, 50, 60 տարեկան մարդը, որը սկսում է խոսել ոգուց, ես չգիտեմ ինչ, իհարկե կարելի է ոգևորել մարդկանց, բայց հույսը դնել ոգու վրա։ Երբ որ հրթիռը գալիս է վրա, գիտեք, ոչ մեկը հույս չի դնում ոգու վրա, բայց չբարձրացնել այդ ոգու փայլուն օրինակները, որ տվել են տղերքը, ուղղակի աններելի եւ անազնիվ է երեխեքի։ Շուշան ջան, գիտեք, ներողություն, ինձ կներեք, դուք հիմա բաներ եք ասում, որը շատ գրքային է ինձ համար։ Իհարկե, ասացը գրքային չի, ընդհակառակը։ Չէ, իմն էլ գրքային չի, իմը ականատեսի է։ Որմեն մենք փայլուն երեխեք ունենք, որոնք որ ոգով 4-5 հոգու հետ նենց կռիվ են տվել։ Ես հիմա բայց նրանք չպետք է 4-5 հոգու հետ կռիվ տված լինեին։ Նրանք պետք է դիվերսիա են անում թուրքերը, բա ինչ պետք է անեն։ Նրանք պետք է ես նորից եմ կրկնում, եկեք պատերազմից չխոսենք, որովհետև չի կարող։ Բա ինչից խոսենք։ Այդ երիտասարդները, այդ ոգևորված Ալեքսանդր Մատրոսովներ չկան։ Այդ երիտասարդ, որոնք, այո, այդ երիտասարդ համարժեք Ալեքսանդր Մատրոսովին քայլել են արել։ Այդ պատանիները պետք է հիմա, այդ պատանիները պետք է հիմա լինեին կենթանի եւ շնչեին ասոթան։ Այդ դա կլիներ հաղթանակ։ Հիմա ստացվում է, որ ես դեմ եմ դրան։ Չէ, դուք կողմ եք դրան, ես վստահ եմ, որ կողմ եք, բայց երբ որ մենք փորձում ենք այդ ոգու վրա շեշտը դնել, մենք չենք բացառում այսօրվա 18-ամյա երիտասարդի մահը։ Ես ուզում եմ ասել փառք ու պատիվ տղերքին։ Իհարկե փառք հալալ է իրենց ոգուն, որ իսկապես շատ անելանելի իրավիճակներում նրանք ոգով հաղթել են, իսկապես կոնկրետ օպերացիաներն են, որ ոգով են հաղթել։ Փամփուշտ է վերջացել կամ շրջափակման մեջ են եղել, բայց հաղթել են եւ կան շատերը չկան հարկոպատիվ եւ խոնարհումս իրենց, բայց
կան եւ հաղթողներ։ Կա նաեւ տղա, որը որ նռնակոթի մեջ բռնել հետա շփրտել, երկու այդպեսի տղայի տեսել եմ։ Այդ մասին չի խոսքը։ Չէ, խոսքը զինվորին պաշտպանելու մասին է։ Այդ ոգին տեղ է, նորմալ է։ Մենք ունեցել ենք, մենք տենց աղդամն ենք ազատագրել։ Դա չի թեման։ Մենք պիտի ծառայենք այդ զինվորներին։ Այ դրան է ուզում հասնել։ Թե չէ քննարկել նրանց ոգու չափը կամ գրքային չէ գրքայինները, դա կա այդ ոգին, եւ դա ակնհայտ եւ փաստացի է։ Մենք պիտի ծառայենք զինվորին։ Դուք Սերան Օհանյանին ծրագիր եք, չէ, առաջարկել, որ մշակութային օբյեկտները Ղարաբաղի ինչ պետք է վերանորոգեն, դա այդ գումարը հենակետերի վրա ուղղվեն։ Դուք նման առաջարկ եք արել, ինչ եղավ դա ուղղվեց այդ ծրագիրը։ Ես արեցի որպես օրինակ այդ սոցիալական ծրագիրը եւ մատաղիսում կամի հենակետ, որ ես վերանորոգել սարքել եւ այդ հենակետը որ կանգուն է առ այսօր Փարք Տիրոջ, այսինքն այդ գիծն է, որ շատ բաներ վնասվել են եւ ինձ ասին տղերք, որ գիտես այն քո սարքածը կանգուն է ոնց որ կա։ Եվ այդ ծրագրից միացավ տարօրինակ բան եմ ասում։ Միայն Գաուս Գրիգորյանը։ Միայն։ Մնացածները անտարբեր անցան այդպես։ Եվ վերջերս երբ որ հադրութում էի, այսինքն երբ որ տարել էի ծնողներին Տիվիզայի հրամանատարից գիտես, որ այդ քո ծրագիրը որ դու անցկացրել առաջարկել էր մի քանի տարի առաջ եւ այդպես անտարբեր անցավ գնաց, մեր ազգային ժողովում ընդունում ենք քո ծրագիրը եւ անում ենք։ Հա, որ աշխատավարձից պետք է 2% պահեն, դա եւ անում են սոցիալական աջակցություն հենակետեր ամրացնելու համար։ Նորմալ բան է։ Եթե երեխայի այդ մասին մտածում ես եւ գիտես, որ այս պատերազմը անվերջանալի է, ուրեմն մի բան պիտի անես։ Ուղղակի պետք չէ այդ մասին պլակատային անել։ Ես շատ կարծում եմ նորմալ ծրագիր էի առաջարկել, ընդ որում ծրագիրը, քանի որ բանակը շատ նուրբ մարմին է, այո, չի կարելի ամեն ինչ խոսել։ Չի կարելի խոսել սպառազինության մասին։ Բանակի հնարավորությունների ունեցվածքի մասին չի կարելի բարձրացնել։ Այո, պետք է բարձրացնել մյուս հարցերը։ Կոռուպցիոն երևույթները, որ նկատում եք, չգիտեմ, զինվորի բաժինը, երբ որ Լեհաստանի խանութում է հայտնվում, այդ ամենի մասին չեն կարող։ Ինչի մասին է խոսքը, ինձ մի ասեք, ես շատ ծանր եմ տանում տենց բաներ։ Իսկապես տենց բան կա, հա։ Այո, սոցցանցերում մեծ աղմուկ բարձրացրեց Լեհաստանի խանութներում զինվորի բաժին պահածոները հայտնվել են։ Հա, ճիշտ է, դա կարդացել ինձ թվաց ռեալ չի։ Չէ, դատախազությանն է դիմել Պաշտպանության նախարարությունը։ Լավ, ասածս ինչ է, մենք պիտի օգնենք զինվորներին, ոչ թե խոսքը այդքան նյութական չի, երբ որ գնում ես հասնում ես դիրքեր, դուք չեք պատկերացնում դա ինչ ոգևորություն է, ինչ առողջ մթնոլորտ է, գիտեք, եղնիկներում գնացել էինք, ասում ենք երեխեք ինչի կարիք ունեք, ասեց մենք ձեր ինչով կարող օգնենք, դա գժվելու բան է, գիտեք ինչա որ այդ ոգին է, որ դու թևեր ես առնում, որ այստեղ ընկճված անդադ ամեն առավոտ հեռախոսը ձեռքիդ կամ կայքին տեսնես ինչ եղավ այսօր ոնց է ինչ բան։ Իրանք քեզ դուխ են տալիս, իրանք քեզ ասում են որ Թիկունքից ազդակները չեն ազդում սահմանագծում զինվորի վրա, նկատի ունեմ, երբ որ ներքին խնդիրներ են առաջանում, հուրախություն ինձ կարևոր տեղերում չկա կապ հուրախությունից, որտեղ չի կարելի երեխայի մեջ կկոտրել, չի կարելի թուլացնել մեջքը։ Հակառակը։ Իսկ այն ինչ որ կան, իսկ խնդիրներ կան, պետք է մենք լուծենք հնարավորինս արագ։ Ես արագ աշխատող եմ, դուք ինձ գիտեք, այսինքն եթե ես ծրագիր եմ դնում, ես պիտի հասնեմ ծրագրին։ Լավ։ Շնորհակալ եմ, մեր ժամանակը այսօր սպառվեց։ Ես հիշեցնեմ, որ մենք խոսում ենք քառօրյա պատերազմից հետո Ղարաբաղում իրադարձությունների եւ խնդիրների մասին։ Մեր հյուրերն են իրավապաշտպան Վարդան Հարությունյանը եւ վաստակավոր երգչուհի Հանրապետական խմբակցության պատգամավոր Շուշան Պետրոսյանը։ Ինքան բան կար խոսելու, հաջողություն։